Մենք ունենք համանդրությամբ նախատեսված հատուկ ընթացակարգ, ինչպես է հնարավոր դատավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցել։ Եվ այդ քրեական հետապնդում հարուցելը ձևական պետք չէ հասկանալ։ Դրանք պետք է հասկանալ նաև այսպես կոչված փաստացի քրեական հետապնդումը։ Դա որն է, երբ որ թուղթ չկա այն մասին, որ անձը մեղադրյալ է, բայց ակնհայտ է ամեն ինչից, որ վարույթ իրականացնող մարմինը դատավորին տվյալ դեպքում կամ մեկ այլ անձի դիտում է որպես մեղադրյալ։ Դիտում է որպես մեղադրյալ։ Օրինակ, քրեական գործ հարուցելու մասին որոշման մեջ ձևակերպում է թույլ տալիս, որ անձը կատարել է հանցագործություն, ենթադրյալ հանցագործություն։ Եվ մեր դատական համակարգը այս կարևորագույն արժեքը պաշտպանեց, ասես դուք չեք կարող այս քայլը անել։ Դուք չեք կարող դատավորի նկատմամբ փաստացի քրեական հետապնդում արուցել։ Կա մեխանիզմ, եկեք արդարադատության խորհուրդ, այսօր դատական վարչական դատական խորհուրդն է։ Համանդրական երաշխիք է։ Դատավորի անկախությունը հնարավոր չէ ապահովել ապարակ դեպքում։ Իսկ դատավորի անկախությունը իր հերթին ինքնանպատակ չէ, դա բոլորիս պաշտպան, այսինքն այստեղ խոսքը վերաբերվում է այն մեխանիզմին, որ բոլորին պաշտպանելու համար է, եթե այս մեխանիզմը, եթե այս խարմիր գիծն է հատվում, մենք ունենք հասնելու։ Եվ մենք տեսնում ենք ինչ, այս գործով ի դեպ նույն ձևակերպումն է, կարդում եմ բառացիորեն, ուրեմն քրեական գործ հարուցելու մասին որոշման մեջ, պարզվել է, որ դատավորը, անունն է նշված, դատավորի կողմից կատարվել է պաշտոնական կեղծիք, նույն վիճակն է, ինչ որ Լևիկ Պողոսյանի գործով։ Արդյոք այս նախադեպերը չեն աշխատում այստեղ։ Ավելին, ոչ միայն ընդամենը թղթի վրա ինչ-որ բան է գրվել, այլ եկել է կատարվել է արգրավում և խուզարկություն այն պայմաններում, որը վերաբերում է, որը ուղղակիորեն ենթադրում է փաստացի կասկածի առկայություն դատավորի նկատմամբ։ Բայց ուր մնացին համանդրությամբ նախատեսված այդ մեխանիզմները։ Մենք հասել էինք ինչ-որ մի մակարդակի։ Գուցե դա մեր հանրության լայն զանգվածների համար այնքան էլ տեսանելի չէր, բայց մեր իրավական պետությունը կոնկրետ դրսևորումներում, կոնկրետ քրեական դատավարության ոլորտում առաջ էր գնացել։ Այսօր մենք կանգնած ենք այդ ձեռբերումները կորցնելու և տասնամյակներ հետ շպրտվելու վտանգի առջև։ Եվ մեր համար բարձրագույն դատական խորհուրդը առնվազն այս պայդրությամբ իր համանդրական թիվ 1 գործառույթը չի իրականացրել, ապահովել դատավորի ուրեմն անկախությունը, և իմ կարծիքով այդ մասին պետք է խոսել, առաջի հերթին, որպեսզի դա դառնա մեր հանրության սեփականությունը, որպեսզի մեր հանրությունը կարողանա ծանրու թեթևանի և հասկանա, թե ինչ է ինչ չի։ Ինչ վերաբերում է քաղաքականին, գիտեք, փաստերը ներկայացվեցին, ինձ թվում է յուրաքանչյուրն կարող է հետևություն անել, լինում է հանցագործության մասին հաղորդում, բոլոր ինստանցիաներով այդ հանցագործության մասին հաղորդում անցնում է, որ այսպիսի որսալ քրեորեն անգամ քրեական գործ հարուցելու ենթակա հարց չէ, և մեկ էլ լինում են խնդրահարույց չէ ներողություն, լինում է հանրային մեծ հնչեղություն ունեցող որոշում, դրանից 3 օր հետո մեկ էլ անձը նորից ներկայանում է և նոր դիմում է ներկայացնում, ըստ էության նույն բանի մասին, բայց դատախազությունը ներկայացնում է, որ տարբեր բաների մասին է խոսքը։ Հետևությունները կարծում եմ կարող է յուրաքանչյուրը անել, որտեղ պատճառական կապ, պատճառահետևանքային կապ, երևույթները դրանք տենց յուրաքանչյուրս ունակենք փոքր ոչ բարդ վերլուծություններ անել։ Նիկոլ Փաշինյանի հետ կապված, գիտեք, ախր եթե գործադիր իշխանությունը ունի հսկայական հնարավորություններ, և մենք տեսնում ենք այդ հսկայական հնարավորությունների օգտագործումը, որ զանգեր չեն լինում, այս զանգեր չեն լինում, բայց այսպիսի բաներ են լինում, այս սա ինձ թվում է մեր այսօրվա իրավիճակը ամենաբնորոշ ներկայացնող լուսանկարն է, շատ արտահայտիչ լուսանկար է, ոստիկանությունը հսկում է փակ դատավորի դուռը, աշխատասենյակի դուռը, գիտեք, հնարավոր է ինչ-որ դատողություններ անել, ասել, որ այսպես է լինում, այնպես է լինում, բայց ո՞ւր են դրա ապացույցները։ Ես կարծում եմ, որ եթե գործադիր իշխանությունը խոսում է այն մասին, որ ինչ-որ հանցագործություն է տեղի ունենում, դա հանցագործության մասին է խոսքը, և նա հաջորդ իսկ օրը կամ կես ժամ հետո որևէ ապացույց դրան չի ներկայացվում, ուրեմն արժե զրկվում է գործադիր իշխանության խոսքը, որովհետև հասկանում եք, կարող են պետական իշխանություն չունեցող մարդիկ, քաղաքական իշխանություն չունեցող մարդիկ իրենց մոտեցումները հայտնել, բայց սա կարծիքի խնդիր չէ։ Ես չեմ պատկերացնում, որ գործադիր իշխանությունը ըստ էության խոսի միջամտությունների մասին, բայց դրա ապացույցը չներկայացնի։ Իսկ մյուսներ կարող է ասել, որ
դա ընդհանրապես ձև է հանրությանը տրամադրելու դատական իշխանության դեմ։ Եվ սա է պատճառը, որ մենք այս պոզիտիվ, այսպես ասեմ, կամպանիան կամ նախաձեռնությունն ենք սկսում, որպեսզի մենք մոռանանք բացասականը, հիշենք դրականը։ Մեզ պետություն պետք է, թե չէ, մեզ պետական ինստիտուտներ պետք են, թե չէ, մեզ իրավունք պետք է, թե չէ։ Այդ ամեն ինչի քվինտեսենցիան էս բառը օգտագործել, խտացումը դատական իշխանությունն է։ Եթե մենք հարվածում ենք դատական իշխանության բունը կտրում ենք, ուր ենք հասնելու։ Դա հեշտ բան չի եղել, տասնամյակների կաթիլ աշխատանք է եղել։ Խնդիրներն էլ բոլորս էլ գինենք, որ հսկայական են, չդիտվի, որ խնդիրներ չկան։ Բայց այս ձևով զրոյացնել տասնամյակի պետականաշինական փորձ ընդունելի չէ։